Հրիստոսով գոհարեմ ձեզ այս առավոտ։ Այսօր մեր բաշտամունքը պիտի կենտրոնանա Վարդանանց նահատակության և հաղթության վրա։ Եվ Աստծո փառք գիտենք, որ մեր հայ ժողովուրդը այդպիսի օրեր ունեցած է, երբ որ մինչև մեծ վնասմ ընդունելու հոժարած են Քրիստոսի սիրուն և մեր ասքին սիրուն։ Այդպիսի պատմությամը սերունդն ենք մենք և այդպիսի անցյալ ունենք և զանազան օրինակներ գտնանք դալ մեր պատմությանեն և մեր պապակն է, որ մեր ժողովուրդը նույն հոգի մեջ շարունակե։ Աստծո խոսքեն 33 Սամոսեն մի քանի համարներ պիտի կարդամ, որոնք կհարմարին մեր այսօրվան նյութին։ 33 Սամոսին 16 համարեն սկսյալ պիտի կարդամ։ Թագավորը զորքի շադությունով չազատիր, ոչ զորավոր մարդը ուժի շադությունով կփրկվի։ Ցին ազատության համար բարապան է, ու իր ուժին շադությունով չի գնար ազատել։ Ահա դերոջ աչքը իր մեջ վաղցողներուն ու իր ողորմության հուսացողներուն վրա է, անոնց անցը մահվան է փրկելու և սովի ժամանակ զանոնք ավրեցնելու համար։ Մեր անցը դերոջը կսպասե, մեր օգնությունը ու մեր վահանը անիգա է, վասնզի մեր սրդերը անով գուրախանան, քանզի անոր Սուրբ անվանը հուսացինք, ով դեր քու ողորմությունդ մեր վրա լա, ինչպես քեզի կհուսանք։ Երկնավոր Հայր, այս է մեր հույսը և հույսը ամոթով չի սկեր, որը դեպատ հույսը քու վրատ է, այդ հույսը, որ ունինք քու վրատ մեր ասքի փրկության համար է, ճիշտ է, որ մեր նախնիկները մեծ կին վճարեցին, բայց այսօր երկնավոր Հայր քու ողորմությանդ պետք ունինք։ Մեր պապակն է, որ արդնությունը հարաճկա մեր ժողովրդին մեջ, գիտակցությունը, որ մենք նահատակներու սերունդ ենք և մեր ասքը Քրիստոսի մեջ իմ ասքը գտնե։ Երկնավոր Հայր, այսօր մեզ քաչալեր է, զորացուր և այսօրվա խոսքով քու անունդ փառավորվի։ Հիսուսի անունով կխնդրեմ, ամեն։ Հոլորս ոտքի է լենք և դերը գեծո շարագանը միասնապար երկենք։ Ես մեն պիտի խնդրեմ, որ բահմը ձեր երևակայությունը կործազեք և երևակայությամբ Հայաստան փոխադրվիք Վարդանանց բադերազմի նախորյակին և ավարայրի թաշտին մեջ եք, երևակայացեք հետս և թուք ամեն մեկ երնիտ Վարդանի զինվորներեն մեկն եք և նա ինքը որշապով գրնանք
Սկալ ադ իրականությունը, որը դե հիմա պեմ գհրավիրեմ Վարդան Մամիգոնյանը ձեզի խոսելու։ Բազմաթիվ բադերազներու մեջ մտերեմ ես եւ թուք ինձի հետ։ Երբեմն հաղթեր ենք ճշնամիին քաշապար եւ երբեմն ալ անոնք մենք են հաղթեր։ Բայց ավելի հաճախ հաղթեր ենք, քան թե բարդվեր։ Այդ բոլոր հաղթությունները սակայն մարմնավոր բարձանքներ էին միայն, վասնզի մահկանացու թակավորի հրամանով կգրվեինք։ Արդ Եթե մահկանացու հրամանատարին համար այսպիսի գդրիչություններ ցույց կտայինք, որչապ ավելին պիտի ենենք մեր ամահ թակավորին համար, որ դերն է ողջերուն և մերածներուն, և որ պիտի թադե մարդիկ իրենց գործերուն համացային։ Թե ես երկար ապրելով ձերանանք, պիտի բաժնվինք սակայն ասմարմինեն, և պիտի երթանք գենթանի Աստծու մոտ, որ պիտի մնանք մշտապես։ Ուրեմն, գաչեմ ցեզի, ով իմ քաչ նիզագիցներես, մանավանդ որ ցեզ մեզ շատերը կերազանցեն ձիս քացությամբ, չվախնանք երբեք հեթանոսներու բազմուչենեն և մահկանացու մարդու սուրին թիգունք չթարցնենք, վասնզի եթե ասված հաջողություն դա մեզի, գչախչախենք անոր ուժը, որպեսի բարձրանա ճշմարտության գոմը, իսկ եթե հասած է մեր կյանքի վախճանը, Սրդակին խնդրությանք ընդունինք զայն, սրբության մերնելով պատերազմի մեջ, միայն թե մեր արիական քաջության մեջ վատություն չխառնենք։ Այն որ Փերանացի հրամանով գուզեր կատարել իր չարությունը Սուրբ Եկեղեցու համար, հիմա աղեղով, նիզակով և սուրով կգրվի։ Այն որ կգարձեր, թե սկեսի նման արերենք մեր քրիստոնեությունը, մեր վրա այժմ գտեսնե, թե անգարող է փոխել ձայն, ինչպես քույնը մարմինեն, ու երբեք ալբիդի չի գրնա փոխել մինչև աշխարի գադարածը, վասնզի անոր հիմերը հաստատուն գերբով թրված են անշարժ ժեմին վրա, ոչ թե հոս երկրի վրա, այլ վերը երկինքի մեջ, ուր ոչ անցլև ներգիչնեն, ոչ հովեր կպչեն և ոչ ալ հեղներ դեղի ունենան, ու մենք թեև մարմնով երկրի վրա ենք, բայց հավատքով շինված ենք երկնքի մեջ, ուր որ ոչ ոք կրնա մոտենալ այդ անցերակորձ շինվածքին։ Հաստատուն գերբով կապված մնացեք մեր վստահելի զորակլուխին, որ երբեք պիտի չմոռնա մեր առաքինական գործերը, ով քաչեր, մեծ է այն գործը զոր կգադարե ասված մեր փնության միջոցով։ Եթե գրցանք ասվածային օրենքներուն անով ուրիշներու գոդորելով անցնական բարձանք ժարանքել և մեր ասկադոմին համար քաչ անուն թողոլ եկեցին դերոչմե անգալով վարձադրություն, որչապ ավելի հաբա երբ մերնինք մեր դերոչ Հիսուս Քրիստոսի մեծ վգայության համար, մահմը որուն երկնավորներու անգամ պիտի ցանգային, և որովհետև այս բարգևները չեն դրվիր ամենուն, այլ անոնց որոնց համար բարերար դերը ինքը պատրաստե, այլ շնորհիվ անոր աննախանցորեն կփախչե իր բարգևները, համաձայն Սուրբ Գդագային այն խոսքին, թե ուր որ մեղքը ավելի էր, հոն առատացավ նաև Աստծո շնորհքը։ Եվ ահա, եկավ հասավ ժամանակը, որ մենք վերցնենք մեր վրայն ամեն արատ։ Սովորական մարդը չէ մեր զորավարը, այլ բոլոր մարդիրոսներու զորակլուխը, վախը նշան է թերահավատության, թերահավատությունը մենք կանուխենք գդրեցինք մեր մեջեն, անոր հետ ուրեմն թող երկուրն հեռանա մեր միտքեն ու խորուրդներեն։
Վասն Հիսուսի, Վասն Հայրենիաց, հարաճ։ Շնորհակալ ենք Վարդան եղբայր։ Ոտքի ելենք, որպեսզի մեր հովիվը աղոթե մեզի համար։ Աղոթենք, let's pray։ Մեր նահայրերու և նահադակներու Վարդան Մամիկոնյանի Սուրբ Աստվածը, այս առավոտ որպես հայ ժողովուրդ գխոնարենք քո սրբության դարչև, քո մեծության դարչև, քո մեծապարության դարչև և կբաշտենք քեզ հոգիով և ճշմարտությամբ։ Շնորհակալ ենք, որովհետև գենած լույսը մեզի հաստուցիր մեր նահադակ առաջնորդներուն միջոցով։ Շնորհակալ ենք, որ քրիստոնյության լույսը մինչև այսօր մեր ազգին վրա է, բայց կարոտ ենք, որ հետ այսու զորացնեց այդ լույսը, և այդ լույսը թո սրդերեն ներս դեղ գրավե, հոգիներեն ներս դեղ գրավե, միան թուրսի զարդ չլա, եկեղեցիներու մեջ թրված, եկեղեցիներու չորս կողմը թրված, հապա իրականություն հայ ժողովրդի սրդին մեջ։ Աս արիտովով դեր քեզ կբերենք բացակաները, հիվանդները, տարբեր տեսակ նեղություններեն անցնողները, սկավորները, Սուրբ Հոգուն միջոցով մխիթարես և հիշեցնես, որ փառած հույսը ճշմարտություն է քրիստոնյաներուն համար։ Գաղութեմով դեր անոնք, որոք տարբեր տեսակ ցավերեք անցնին, հաջիս մոտ կնա, հույս տուր իրենց, քաչալերը թող չուսադին, թող քեզի վստահին, գիտնալով, որ հզոր Աստված կարող է յուրաքանչյուրին գարիքի նմացան թփչիլ, ծերպազատել, բժշկել, զորացնել։ Գաղութեմ մեր հայ ժողովրդին համար, որ հիշես ով դեր, հայրենիքը, մեր ժողովուրդը, հիշես այս երգիրը, որմիս ով դեր Միացյալ Նահանգներու, բժշկես աս երգիրը, քեզի պետք ունինք և առանց քեզի ով դեր գործանումի ճամփանենք։ Աշխարհի տարբեր անգյուններու մեջ դժվարություններ կան, հաջիս տուն խաղաղության իշխան, ճշմարիտ խաղաղություն շնորհես, ուր որ դակնապ կա, տուն լուծում շնորհե, ուր որ պատերազմ կա, տուն խաղաղություն շնորհե, ուր որ մութ է, թող քո լույսը ծակի։ Մեր եկեղեցին ալորդն է, յուրաքանչյուր մասնաճյուղ գիրակնորյային սկսյալ քույրերու ժողով երիտասարդաց, գիրակի գիշերվա բաշտամունքները, ամեն բան քո ձեռքերուդ մեջ առով դեր, բացառիկ կերպով նորոգե մեր եկեղեցին, մեր ժողովուրդը, մեզ, որպես ավելիով քեզ սիրենք, զիրար սիրենք, կործակցելով քո անունը փառավորենք։ Օրդնային նվերները, որ հիմա դրվեցան, դուրո դեր սիրո արդարությունը լա, ես անոնք օրդն է, սրբ է և կործած է գամքի դամացայն, Հիսուսի անունով, ամեն։
Հաստո խոսքեն պիտի գարտամ Հռոմայեցիս 8-րդ գլուխեն, այս հատվածը, որ այսօրվա նյութին հիմը կգազմե, 8-րդ գլուխ Հռոմայեցիս 31-րդ համարեն, մինչև գլուխին վերջավորությունը 39-րդ համար։ Ուրեմն, ինչս ենք այս բաներուն համար։ Եթե Աստված մեր կողմն է, ով բիդելա մեզի հագարակ, ան որ իր որդին չխնայեց, հապա մեր ամենուն համար մատնեց զանիգա, ալ ինչպես անոր հետ բոլոր բաները մեզի չբարգևեր։ Ով է, որ Աստուծո ընդրազներուն թե մեղաթիր գլա, Աստված է, որ գարդարացն է, ուրեմն ով է, որ գտադաբարդե, Քրիստոս է, որ մերավ, մանավանդ, որ հարություն ալ արավ, որ Աստծո աջ կողմն է, որ նա է մեզի համար բարեխոսություն գնե, ուրեմն, ով պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն, դարաբանքը, նեղությունը, կամ հալածանքը, կամ սովը, կամ մերկությունը, կամ վտանքը, կամ սուրը, ինչպես գրված է, ամեն օր քեզի համար կսպաննվինք, մորթվելու ոչխարի պես կսեփվինք։ Հապա այս ամեն բաներում մեջ ալ ավելի հաղթող կլանք անով, որ մեզ սիրեց։ Վասնզի ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներգապաները, ոչ ալ քալուփաները, ոչ պարշությունը, ոչ խորունգությունը, և ոչ ուրիշ արարած գրնա մեզ զադել Աստծո սերեն, որ Քրիստոս Հիսուս մեր դերժմով է։ Եմ մի քանի վարգան, սական գուզեմ գետրոնալ այս հատվածին վրայով, որ գարտացվեցավ մեր եղբոր գոմե, եմ ողոսարակյալ կգրե Հռոմեացոց 8:18-ի մեջ, վասնզի ես այսպես նգդեմ, թե այս ժամանակի չարչարակները պամը չեն քալու պարկինքով, որ մեզի պիտի հայտնվի։ Քիչ հետ պիտի մտի գնենք դարձյալ Վարդան Մամիգոնյան և Ղևոնդ Երեցի խոսքերը, որ նույն հոգին արդայեցին, ինչպես արդեն իսկ քիչ առաջ լսեցինք։ Եվ համար 33. Ով է, որ Աստծո ընդրազներուն թե մեղաթիր իլա, Աստված է, որ գարդարացն է, ուրեմն ով է, որ գտադաբարդե, Քրիստոս, որ մերավ, մանավանդ, որ հարություն արավ, և Աստծո աջ կողմը, ու նաև մեզի համար բարեխոսություն գնե։ Ասկի ավելի բարեխոսի մեջ ունենք մենք, հարություն արած Քրիստոս մեզի համար բարեխոսություն գնե։ Քրիստոսը մեր փրկիչը, Քրիստոսը մեր բարեխոսը, Քրիստոսը մեր պաշտպանը, ուրեմն ով պիտի զատե մեզ Քրիստոսի սերեն։ Այսպիսի սքանչելի գարկատրությունը, որ մեր դրամատրության հասցված է Աստծո կողմէ, որչապ շնորհակալ պետք է լինենք և փակ տանք Աստծո։ Եվ հոսարակյալ կսզի թվել դժվարության շարքը, հալածանք, սով, սուր, դարաբանք, փանդ և այլն։ Մեր նահայրերը անդրադարձան, որ կդան կյանք, բարգություն, կյանքի նշանակություն, հավիտենականություն, ուրեմն ինչու միտի վերադառնան հեթանոս փուջ հավատքի։ Երբ կդան լույսը, ինչու խավարի միտի վերադառնան։ Երբ կդան հավիտենականը, ինչու ժամանակավորին միտի վերադառնան։ Երբ կդան գենտանի Քրիստոս, ինչու քարե, պայդե, շինձու, գուրքերու միտի վերադառնան։ Մեր նախայրերը իմաստուն եղան։ Անդրադարձան, որ իրենք կդան գենտանի Աստվածը, բրգիչը, հավիտենականությունը, բրգություն սքանչելի, որ անխելք ետ մի վերադառնա։ Իհեջու գս հալածանքի կամ դժվարությանց։ Շարունակելով գսե, ես հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ զորություններ, ես ավելցնեմ, ոչ ժամանակավոր մշակույթ, ոչ քաղաքական անկայուն վիճակ, ոչ նյութական դժվար վիճակ, ոչ ֆիզիկական դգարություններ և ոչ պարսություն և ոչ խորունգություն։ Պարսություն և խորունգություն լուսապան եմ։ Սերդեցի թե ինչ է պարսություն, խորունգություն։ Կսվի թե մարդկային շինձու կապար մգար ատճամանակ, որ որ ասխին դակ, որ ձնար մեզ դարպերություն է գյանքիտ մեջ։
որով եթե ասխը իր բարձունքի մեջ էր, ունարեն պարը հոպսումա, շատ մեզ աստեցություն գունենա եղեր ձնածին վրա։ Բայց եվ որ խորոնգության մեջ է բաթոս, եվ իր դգար վիճակի մեջ է բետ եղածին մեզ չեր աստեր գյանքի վրա, աս մասխարայություններում մեջ չունի կսեմ ոս առակյալ, չխետ պան, պարսություն, խորություն, ասխին դակ ձնար, որ ասխին դակ ձնար, ինչպես է զորավոր եղեր ասեմ, այս պարերը, եվ ասոց ման ոչ մեկ պան գրնա մեզ Քրիստոսի սերնզադել, կանի որ մենք Քրիստոսի սիրու մեջ ենք, եվ Քրիստոսի սերը մեր մեջն է, կապված իրարու իր մարմինին մեկ մասը, որով փամը չի գրնարզադել մեզ Քրիստոսի սերեն, Աստծո ցերքեն չի գրնարանել մեզ։ Վարդանանց բայկարը մեր առջև գտնե վասն Հիսուսի, վասն հայրենյաց հոգին։ Իր եդին ունի զողություն, նվիրում, քաչություն, լուրջի առած իր քրիստոնեական հավատքը և անգեղծ ճշմարիտ ազգասիրություն։ Վարդանանց ծյուցազամարդը հայոց պատմության ամենեն պարահեղ թեմքերեն մին է, որով դե մեր ազգային և գրոնական կոյադևման համար դեղունեցած բայկարը և ամեն մեկ հայու համար հբարդության աղբյուր է։ Հիանալի, որ գտեսնենք ոն ինչ նվիրում, ինչ ազգասիրություն, ինչ վստահություն Աստծո վրա, ինչ հավատարմություն։ Հայացք արդարորեն հբարդ է իր անցյալով, հբարդ է իր գարգարուն թեմքերով, բատմությամբ, մշակույթով, լեզվով, Սուրբ Գրիգոր լուսավորիչով, Սուրբ Սահակ և Սուրբ Մեսրովով և ավա Վարդան Մամիգոնյանով։ Տարերու ընթացքին մեր ասկը դված է աշխարի ամեն մեկ մարզի մեջ դիդաններ։ Մեր հբարդությունը իրավացի է, որով է դեպ անոնք ցուցաբերեցին ճշմարիտ ազգասիրություն հիմնված ճշմարիտ աստվածասիրության վրա։ Հայ սրդի և հոգի մեջ փորագրված է, փորագրվեցավ ազատության դենչը իր բողբադյա կամքով թշնամին կողմէ քանդվածը վերաշնելու բացառիկ շնորք։ Կարդացեք հայոց պատմությունը, դարաբաց, հալածված, քանդված իր դուները, դպրոցները, վարժարանները, ժենքերը, եկեղեցները, բայց Աստծո օգնությամբ հայացք գրգին վերաշինեց, պարկ բուդանք Աստծո իր սքանչելի գարգատության համար։ Եվ քանի մարդիրոսության մասին խոսինք, մարդիրոս փարը այվանոր հիմնական նշանակությունը վգա ասել է, witness, martyr, witness, եվ սկիսպեն այդ վգաները իրենց արյունով գրինքեցին իրենց հավատքը։ Սուղին այացավ շատմը հավատացյալներու, շատմը քրիստոնյաներու, ոմա գերդասար դարիքի մեջ իրենց արյունովը գրինքեցին իրենց հավատքը, իրենց սերը առ Քրիստոս, իրենց հավատք առ Աստված և քրիստոնյություն։ Թյուրեն է մեզի խոսի լիմա։ Հասկնամ եգեեցական բատմութենեն Պոյգարբոս, Պոլիկարպ անգլերենով, որ Սմյունյայի եպիսկոպոսն էր, հրումյացի Բաշտոնյան մոդենալով իրեն գսե, վազանց իր Քրիստոս է, և կյանքդ շարնագե, give up your faith, let's just continue living. Անգը պատասխան է, 86 դարի է դիրոջ կձրայեմ, վնասմը չեմ դեսած իր մե, չեմ գրնար ուրանալ զինքը, ուրախության պայդի վրա այրվեցավ։ Ջան Բրեդֆորդ 1955-ին անգլիո մեջ զինք չայրած, արիտ տվին որ խոսի, they gave him opportunity to talk, նա պացականչեց, Հիսուս, Հիսուս, միայն Հիսուս, Jesus, Jesus, only Jesus, եվ ատպես մահացալ։ Կոստեյա Ռուպեյո, զինք պլուրեն վարդ չնետած ըսած է, թե բետև, դուք զիս իմ մարմինս վարգնետեք,
Բայց իմ հոգիս թեմի վեր մի դելլե։ Ուզածի չապան է դեցեք ինձի։ Ես վեր մի էլլեմ, ռոբեհին։ Ասին չավատք։ Այս բատվական աստծո ձարաներուն հավատքը, վստահությունը սելներ մեզ գներշն չէ։ Մեզ պետք է կաչալերը, մեզ պետք է հրահրե, մեզ ավելի դիրոջը պետք է մոտեցնե։ Եվ անոր համար է, որ ասպած գավակե, գիրագի հիշեցնելու իր խոսքը, իր պատկանները, իր ակնկալությունները մեզ մե, որպես ընտանիք ինք հայրն է մեր, իմ ինք է դերը մեր եկեղեցին, եվ ինք է որ խոսի, բարձ մարդ կգործած է։ Մեր ասկի պատմության մեջ շատ մարդիրոսներ դվինք, եվ գավադամ, որ հայ ասկը երկինքի մեջ պիտի բանձա իր մարդիրոսներով։ Վարդան Մամիգոնյան անգեղծ և ճշմարիտ քրիստոնյա էր։ Իր հավատքի և ազգի համար չէ մարդիրոսված Վարդան ապրեցավ քրիստոնեական կյանքը։ Երբեմն ավելի թյուրին գլա մեռնիլը, քան քրիստոսի համար ապրիլը։ Բայց Վարդան ջանցավ, գիտակցեցավ, որ այո, մահմգա, պատրաստված էր, բայց ապրիլ պետք էր քրիստոսի համար, ապրիլ պետք է, և հավատացյալներս պետք է սորվին, երբեմն գմորնանք մեր քրիստոնյական բարդականությունը, այդ առաքինություններ, որ Աստված գուզե, որ մեր կյանքի մեջ իրականություն դառնա, զանց կնենք, և չենք ապրիլ քրիստոսակետրոն կյանքեր, and that's tragic, that's tragic. Christ is not a priority for many Christians, unfortunately. Ան մեր առջև օրինակ կգենա, որ մենք մեր գարքին պաշտպանենք քրիստոնյական սկզբունքները, հավատամքը, ընտանեկան սրբությունը և մեր հայրենիքը ու այ ժողովուրդ։ Վարդան Մամիգոնյան քաջ էր։ He was bold. He was courageous. Եվ իր քաջությունը իր սուրին վրա և պազուգին վրա չէր, հապա իր վստահությունը աստուծո վրա էր։ Շատ հաճախ սելներ դժվարություններ ու կանտվինք և գչանանք այդ դժվարությունները մեր խելքով ուզել, մեր կարողությունովը, մեր դրամապատմությունովը։ Եվ երբ ամեն բան ձուրք էր, թայլևս հույս չկա, իրեն գտիմենք։ Բայց աստծո ակնկալություն այն է, որ մենք առաջին ռոպեին և հարցալ չեղած մենք դիրոջը դիմենք ամեն բան։ Իրեն անցնենք, սեղանի վրա ծնենք։ Saying, Lord, you're the King of Kings and the Lord of Lords. You're a miracle working God. I believe in you. Եթե անանգ է, թիր սեղանի վրա ավատքով։ Եվ իրեն դիմեն։ Եվ ան կիդագից էր թշնամին զորության, կիդագից էր վտանքին, Վարդան Մամիգոնյան աբուշմը չէր, փորձարու զինվորական էր, և կիդագից էր քալիք դժվարության, բայց քաջությամբ պատրաստվեցավ թիմակրավելու թշնամին ու վտանքը։ Իր նշանավոր ջարը գիտեք, քիչ առաջ արդեն իսկ մեր ուշադրության անցնվեցավ, ես հալ մի քանի նախատասություններով վերհիշեցնեմ ձեզի, մենք շատ պատերազմներու մեջ մտանք, ավելի հաղթող հանդիսացանք, քան բարդված, բայց ամենը մարնավոր բարձանք էր, և գսե իր ջարի մեջ, որ և որ զինվորը հաղթական գուքար, լավ փամ մգներ, թագավորը գվարձադրեր, բարքևներ գուրախանար և այլն, ես ասենք բոլորի ժամանակավոր են, temporary, հաջողություն, temporary, բայց հոս մենք գտնվինք ճակատագրական վիճակի մեջ, որ հավիտենականությունը կներկայացնե վերին թագավորին հաջեցնելու համար, եթե երկրավոր թագավորին հրանքին նազանտելով մահվան առաջնորդուեցանք, նեղություններ գրեցինք և մենք մեր վրա սպիներ ունինք, հապա որ չապավելի եգնավոր թագավորին։
որ մադրաս պետք է լանք մեր յանքերը դալու։ Անոր համար իր գեցվածքը, իր թիրքը իսկապես առողջ մոտեցում մներ Սուրբ Քրային աստվածահաջող, անոր համար է, որ մեր հիացումին գարժանանա Վարդան Մամիկոնյան։ Արդ կուզեմ Սուրբ Ղևոնդ երեցի ջարեն փոխանցել ձեզի ամպոպ կերբով։ Ըստ զինվորներու և զորակլուխներու փափակին հորդորական խոսքեր ուղեց, ասելով, ուրեմն, եթե մահը մահվամբ կմեռնի, չվախնանք մահագից լալու մեր բրգիչ Հիսուս Քրիստոսի։ Վասնզի, եթե անոր հետ մեռնինք, անոր հետ ալ պիտի կենդանանանք։ Երանի գուդամ ձեզի, որ հրավիրված եք ժառանգորդ լալու լույսին և վերի անպատմելի քաղաքին, ուր հորը աչկոմը գնստի ձեր փրկության առաջնորդը։ Ահա դուք գանչված եք երանիներու թասին, Սամոսերքուն գսե պատվական է Աստծո առջև իր սուրբերուն մահը։ Գրեստեք, աս ինչ գեղեցիկ վկայություն, ինչ պատկաններ, ինչ ճարեր հիմնված Մոսարակյալի այդ հատվածին վրա և Եբրայեցվոց 11-րդ գլխուն վրա, որ գտեսնեմ իրենց ձուզին մեջ, իրենց հասկացության մեջ, իրենց հոգին մեջ աստվածային աս ճշմարտությունները փորագրված, որով իրենք ուրիշ բան խորելու մեջ չունեն։ They were ready to go and see God, their creator, their savior, their lover, Jesus Christ. Սելներ, շատերս վախկոտ հավատացյալներ եղած ենք, ահագին անարդարությունները դեղի ունենան, բայց մենք կսենք, մեզ ինչ բաբա, ինչու մի խառնվիմ։ Պերաննի սպանալով ճշմարտությունը և արդարությունը չենք պաշտպաներ։ Վարդանանց պատերազմը մեզ գհրավիրե ու գարաշնորթե քաջության։ Դերս ոմանք լսած են, բայց կրկնեմ, գսվի թե Մեզն Ֆրեդերիկ անգրոն անցմն էր, բայց իր ժեներալը, General Van Zeeland, հոգևոր մներ։ Օրմը հավաքույթիմը ընթացքին, թագավորը շատ դքեղ և անգիրտ գադակներ հրավ Հիսուսի մասին, և խումպը գխնտար, այդ պանով։ General Van Zeeland ոտքի գայնեցավ և խոսեցավ ասելով, դեր թագավոր, գիտես, որ ես մահվն է չեմ վախնար։ Քեզի համար 38-ը պատերազմներու մեջ մտածեմ և հաղթական դուրս եկած։ Եվ հիմա ձերացած գար ժամանակ ետք պիտի երթամ մեգում ներկայության, որ քեզ մեծ է, Աստուծո ներկայության, որ զիս իմ մեղքերես ազատեց, Հիսուս Քրիստոսի առջև, որ ութեմ թուն գայո ես, գպարևեմ քեզ, որպես ալեհեր անցմը, որ գսիրե իր փրկիչը և գգտնվի հավիտենականության ձայրը։ Թողտողալով Մեծն Ֆրեդերիկ ոտքի կելեք պատասխանե, General Van Zeeland, ներե ինձի, և ներկաները լրությամբ հիչվեն։ Ինչ քաջություն, ինչ համարձակություն, ինչ նվիրում, ինչ վկայություն իր փրկիչ Հիսուս Քրիստոսի։ Մենք շատ անգամ կվախնանք, կթավանինք Հիսուսի մասին խոսելու կամ վկայելու։ Թող դերը Van Zeeland-ի քաջությունը քեզ և ինձ փոխանցե, որ գրնանք փառավորել ինքը։ Վարտանանք գսենք, գիշենք դոնը, քով կգյուսենք, բանաստեղծություններ կրված են, երկեր կրված են, արդեն երկեցինք, բայց սելներ, անդրադառնանք, որ մեր նախահայրերը դիմակրավեցին սարսափելի վիճակ, հալածանք, ադելություն, թշնամություն, սուր, և վճարեցին սուղքին։ Քիչ առաջ
That's right. Երթանք, երթասարդ զինվորներ ունենք, ամուսնացած զավակ կադունը, չապահասներ, ուրիշներ, բայան պոլորնալ պադրաստ էին իրենց կյանքը դալու վասն Հիսուսի, վասն Հայրենաց. What a commitment, what a love for God and for the nation. Այս հավատքեն ոչ ոք կգրնա խախտել մեզ, ոչ հուրը, ոչ սուրը. Մեր ամեն ինչը քո արչևդ, քեզ մե դարաբանք, մեզ մե հանցնարություն, քո սուրդ և մեր բարանոցը, հոս է թեպքին մեզությունը, փոքր ժողովուրդ մը գրծավ ընդրել աղենք բաժինը, հավիտենական բարձրությամբ, շիդակ թասավորելու արժեքները, հոգևոր արժեքներու կերատաս լալը, փորագրված է վարդանանց պայքարի մեջ, հստակ կերպով, որ աս բարձ հակուստ մջեր, որ իրենց գործի նեղած են հակնեին ու անցնեին, իրենց գյանքովը փաստեցին իրենց հավատք առասված, իրենց նվիրումը Ար Քրիստոս. Սելներ վարդանանց պատերազմը պատասխան էր, was an answer to a challenge. Մարդա հրավերիմը, ուր գբահանչեր հայ ժողովրդեն, ուրանալը Քրիստոս, հավատք և ասկություն. Սակայն մեր մարդիրոսները ցուցաբերեցին իսկական քաջություն, աստվածսիրություն, հայրենասիրություն. Եվ անոնց զինվորներու կողքին հայ դիգիններ, հայ օրորդներ, հավատարիմ Քրիստոսի, իրենքալ զոհվեցան, պայքարեցան, նվիրվեցան, մահացան, գրնակ կենալով Վարդանի և իր կողայիցներուն և զինվորագիցներուն։ Հայ գիննալ, հայ օրիորդնալ մեծ թեր ունի քրիստոնեության պատմության մեջ հայության։ Հաբա հայ եկեղեցականներ սպառնալիքներու թեմ անթերթվելի մնացին, ու գորթորեն զիրենք չարչարողներուն սելով, թուք կրնակ մեր ծերկերը գաբել, բայց ոչ մեր խիղճերը, թուք կրնար գտլեր մեր լեզուները, բայց չեք կրնար չնչել ճշմարտության սերը մեր սրդերեն և կաղապարի ազատությունը մեր մտքերեն։ Ասկլակ որ 1500 տարի առաջ Թշնամիի բանակին առջև, ինչ քաջություն, ինչ հավատարմություն, հաստատամտություն, ամեն օթերեն չշարժեցան, մեկ կապար մեկա փչեց օթը, մեկ կոմ չկացին, ամիջապես չինգան։ Ինչ է պատկամ այսօր մեզի, միայն պատմության էջերը գարթալով բավականանանք, երկենք, հալելույա ասենք և շնորհակալություն հայտնենք անցյալին, եթե ոչ որոշենք հետևել իրենց շահված, նվիրելով Քրիստոսի, քրիստոնեական հավատքի, քրիստոնեական սկզբունքներու, և թաստիարակել մեր նոր սերունդը, որպեսի քրիստոնեական բարձր և վսեմ և իդյալ առաքինությունները ընդգրկել։ Ուր է առաջված սերը, նվիրումը զոհության օքին, հոգչեթե որչապ դժվար լա 21-րդ տարը, և որչապալ զորավոր լա հոսանքը, մեծին բզդիգին, երդասարդին, երդասարդուին, ամեն մեկ հովե բեջչե շարժինք, ամեն մեկ նորության զոհ բեջչե երթանք, մեր հավատքը, ճշմարտությունը հիմնված պետք է լա Աստծո խոսքին վրա։ That's the final word. Sola scriptura. Աստծո խոսքը, անխարդախ, ճշմարիտ։ Ճշմարտապար այսօր քրիստոնյա աշխարհ մորցած է Աստծո պատկամները, և անմիջապես ջերմակ թրոշակներ կպարսացնեն բզդիկ դժվարության առջև, զախված են սկսմունքները, և ժամանակավոր հաջողության անցնադուր եղած են շատեր։ Օրը, երբ Պոպ և Սուրբ Թոմաս
Աղյուղաս մանգուկային չորսկոմը տաճարին եւ այլն եւ խոսակցություն մը գունենա Ռոմի մեջ եւ Պոպը տարնալով Թոմաս Ակվինասին գսե նայ գսե նայ շենքերը տաճարները հարստությունը գսե այլևս գսե եղեցին Պետրոսի վես չի գնարսել ոսխի եւ արձատ չունինք Թոմաս Գաբադասխանի Պոպին ոչալ այսօր եղեցին գրնասել ելիր եւ քալե Անդրաժեշտ է որ այսք վերանորոգե իր քրիստոնյական հավատքը պետք է հրավիրես ասված իր առուրյա կյանքի մեջ մեծը բզդիգը երդասարտը երդասարտույին բադանի բադանույին յուրաքանչյուրս ճաբահաս պետք է հրավիրենք դեր Հիսուս Քրիստոս մեր առուրյա կյանքի մեջ եւ ոչ թե միայն գիրագրերը եկեղեցի քալով ուր որ ենք մենք թե սպաններ ենք դեր Հիսուս Քրիստոսի հայաս պետք է հրավիրե Քրիստոս իր գործունեությունների մեջ իր վարժարաններու մեջ իր գազմագերբություններու մեջ իր ընդանեկան կյանքի մեջ եկեղեցին ալբետքուն եկեղեցի զարտոնքի եւ վերելքի հայ երդասարտ պետք է վերադառնա եկեղեցի քան թե քիշրային վայրեր փոխանակիներու շիշեր իր ցերկերուն թողնենա ասվածաշունչը իր սրդին եւ ցերկերու մեջ եւ թող շարականներ երկե ասե պետք է մեր այ երդասարտության այսօր Դու անգամ եւս տնտան հոգեոր բատկամներ անվախ կաչ biblical preaching of the gospel of Jesus Christ unafraid to speak the truth not what's popular but what's scriptural Դու աուտներ փարսանան արասված հայրենիքեն սկսյալ մինչև աշխարի ծայրերը Դու վասն Հիսուսի վասն Հայրենյաց հանգերքը իրականություն դառնա։ Դո վարդանե օքին եւ Քրիստոս կրավե մեր յանքերը եւ մենք լեցվին քրիստոնական հավատքով ճշմարիտ ասխազիրությամբ սիրելով բոլոր անխդիր ի փարս Աստծո ի բարի հայասքին վասն Հիսուսի վասն Հայրենյաց հառաչ։ Դո դեր օրհնեցես։ Ամեն։ Եկնավոր հայր, ինչպես մեր նահայրերը
նահատակները ոչ թե միայն երկեցին, կարուզեցին, ջարեր խոսեցին, հաբա աբրեցան եւ իրենց կյանքերը քեզի համար զոհ տվին։ Գաղութեմով դեր նույն հոգին մեզի շնորե, որպեսզի մենք քեզմով այդպես կրավինք, որ աշխարհ երբեք դեղ չունենա մեր կյանքերեն ներս։ Զորացուր մեր հոգևոր կյանքերը, զորացուր մեր վկայությունը, դուր դեր մեզի եկնային զորություն, իմաստություն, քաջություն, եւ հաբա սրբագենցա կյանքեր, որ քայտախություն չլանք, հաբա մեր աղոթները, մեր պատկամները, մեր վկայությունը դեղ հասնի, եւ մարդիկ հավատան եւ ստատյուն ունենան մեր կյանքերուն եւ մեր խոսքերուն։ Եվ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հորաստո սերը եւ Սուրբ Օգուն քաղցը հաղորդակցությունը յուրաքանչյուրի հետլավորոս ներգայեք, եւ ապա մեր ասկի զավակներուն դարածված աշխարհի ամեն գոմ տով վարտանի եւ Քրիստոսի հոգին փորագրված շարնագե այժմ եւ միշտ ավիտյանս ամիդենից, ամեն։